Նոր տարվան մնաց հաշված ժամեր։ Սա մի պահ է, որպեսզի հետևություններ անենք։ Բայց ամենակարևորը նայել ապագային և ինքներս մեզ հարցնենք, թե ինչպես ես քո կյանքը պատկերացնում հաջորդ տարի։ Եթե այս տարի քեզ մոտ ոչինչ չստացվեց, դա նորմալ է։ Մենք բոլորս սխալվում ենք, չենք հասցնում, հաճախ հանձնվում, բայց ամենակարևորը գիտես ո՞րն է՝ չկանգնելը։ Ամեն անգամ, երբ դու ընկնում ես, դու ունես երկու տարբերակ՝ կամ մնաս տեղում, կամ վեր կենաս ու շարունակես։ Ձախողումը վերջը չէ, իսկ սխալները քո մեծ փորձն է, որոնք քեզ դարձնում են ուժեղ։ Այն մարդիկ, ովքեր այսօր հաջողակ են, նրանք սկսել են նույնպես ձախողումներից։ Մի վախեցիր սխալվելուց, վախեցիր տեղում մնալուց։ Դու կարող ես սկսել քո կյանքը փոխել հենց հիմա, ոչ թե երկուշաբթի, ոչ թե հունվարի 1-ից, այլ հենց այս րոպեներից։ Ամեն օրվա փոքր քայլը մեկ տարի հետո կբերի քեզ մեծ արդյունքներ։ Կազմիր այս տարվա քո պլանները, բարձրացրու նպատակդ և ամենակարևորը՝ հավատա քեզ։ Շնորհավոր Ամանոր և